Ժողովուրդ ջան, այսօր ուզում եմ խոսել մի շատ ցավալի դեպքի մասին։ Rhode Island նահանգում է տեղի ունեցել Pawtucket քաղաքում բարձր դասարանի տղաների հոկեյի խաղի ժամանակ, high school-ի տղաների հոկեյի խաղի ժամանակ տեղի է ունեցել հրաձգություն։ Խաղ, որտեղ մարդիկ եկել էին իրենց երեխաներին աջակցելու, ուրախանալու, միասին ժամանակ անցկացնելու։ Արդյունքում երկու մարդ զոհվել է, երեքը ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց։ Կասկածյալը, ըստ ոստիկանության, նույնպես մահացել է, ենթադրաբար ինքն իրեն կրակելով։ Ոստիկանությունը հայտնել է, որ դեպքը եղել է թիրախավորված և կապված ընտանեկան վեճի հետ։ Այսինքն, դա պատահական հարձակում չէր, բայց ցավը դրանից չի պակասում, ժողովուրդ ջան։ Պատկերացրեք, մի պահ ամեն ինչ փոխվում է։ Սպորտային խաղը վերածվում է խուճապի, մարդիկ ընկնում են խուճապի մեջ, երեխաները ընկնում են խուճապի մեջ, վախենում են, ընտանիքները կոտրվում են։ Մենք բոլորս ծնող ենք, բոլորս ընտանիք ունենք և գիտենք դա ինչ ցավ է, երբ նման բան է տեղի ունենում դպրոցական միջավայրում։ Դա հարված է ամբողջ հասարակությանը։ Աղոթենք զոհվածների ընտանիքների համար։ Շնորհակալություն։ Մնացեք ապահով, աղոթենք, որ վիրավորները ապաքինվեն, և մտածենք, ինչ կարող ենք անել, որ նման ողբերգություններ չկրկնվեն։